Հանուն հորս եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, այսօր տաղավարտոնը, երրորդ տաղավարտոնը տարվա ընթացքի, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնն է։ Այսօր մի հրաշալի դեպք կատարվեց, Տեր Հիսուս վերցնելով իր երեք աշակերտներին թափոր լեռը բարձացավ, Եվ թափոր լեռան վրա պայծառակերպեց, նրա դեմքը շողարցակեց, արեգակից ավելի ուժեղ լույս արձակեց։ Եվ այս հրաշալի դեպքին ականատես առաքյալները հիացան, սքանչացան, ուրախացան, լուսավորվեցին, երանության մեջ ընկան։ Եվ այնուհետև, երբ որ լեռից իջնում էին, տիրոջ կողմից հրահանգ ստացան, որ այդ դեպքի մասին ոչ ոքի չպատմեն, մինչև տիրոջ հարությունը, ուստի լռեցին մինչև հարություն և հարությունից հետո պատմեցին և ահա գրավոր փոխանցվեց մեզ և մենք այսօր տոնակատարում ենք Տեր Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը։ Ծիսական առումով այն 100 օր հետո է Սուրբ Զատկից։ Եվ կապված է Սուրբ Զատկի հետ, այսինք հարության, Քրիստոսի հրաշափառ հարության հետ։ Եվ Զատկի հետ ունի 35 օրվա շարժականություն։ Զատիկը, երբ որ որոշվեց տարվա, 100 օր գումարած Վարդավառն է, այսինքն պայծառակերպության տոնն է։ Եվ այս գեղեցիկ օրը, պայծառակերպության այս աստվածային հրաշքի ու լույսի այս օրը, Մատուցեցինք Սուրբ Պատարագ, փառավորեցինք մեր տիրոջը և հիմա ընթերցենք Սուրբ Ավետարանի այն հատվածը, որը մեզ ներկացնում է այս հրաշալի դեպքը, որտև գիտեք դեպքին նախորդող մի քանի դեպքեր էլ ընթերցվում մայր եկեղեցվո ընթերցանության այս օրը և դրանք կարծում եմ, որ բավական կարևոր է մեզ համար հասկանալու համար պայծառակերպությունը առհասարակ։ Մատթեոս Ավետարան 16-րդ գլխի 13-րդ համարից է այսօրվա ընթերցվածքը։ Եվ ասում է, և Հիսուս Փիլիպյան Կեսարիայի կողմերը գնալով հարցրեց աշակերտներին ու ասաց. «Մարդիկ, իմ մասին ինչ են ասում, ով է մարդու որդին»։ Հիսուսին հետաքրքրում էր, ինքը մարդկանց մեջ էր, ապրել էր 30 և ավելի տարիներ, Եվ մի քանի տարի, մի գուցե 1-2 տարի կամ 3 տարի այս դեպքից առաջ գործել էր, հրաշքներ էր կատարել, քարոզներ էր խոսել, մարդկանց բազմաթիվ ճշմարտություններ էր հայտնել և հիմա ուզում էր այն բուն ճշմարտությունը իմանալ, հասկանալ, թե հասել է մարդկանց կամ մարդիկ ինչ կարծիք ունեն, արդյոք մարդիկ ճիշտ պատկերացնում են, թե ով է ինքը։ Եվ առաքյալները ասացին նրան. Մեկը, թե Հովանես Մկրտիչն է, ուրիշներ Եղիան, իսկ ոմանք, թե Երեմյան կամ մարգարեներից մեկը։ Փաստորեն, ժողովուրդը ճիշտ պատկերացում չուներ Հիսուսի մասին։ Ժողովուրդը այսպես է պատկերացնում. Այդ գործող դեմքից առաջ, ով որ եղել էր և ճանաչված էր, նմանեցվում և նույնացվում է։ Փորձում էին հասկանալ այս նոր վարդապետը, ով է, և իրենց մտքի մեջ մի քանի անձինք կային, որոնց նմանեցվում, Եվ նույնացվում էր Հիսուս։ Եվ մասնավորաբար Հովանես Մկրտչի հետ էին նույնացնում, որ արդեն գլխատված էր։ Եվ ավելի հին մարգարեներից Եղիայի, Երեմիայի հետ էին նույնականացվում, որտե Եղիան է հայտնվել կամ Երեմիան է հայտնվել, կամ եթե դրան չեն, ուրեմն մարգարեներից մեկը։ Գիտեք, բավական հարգարժան պատասխաներ, քանի որ Տեր Հիսուսին նմանեցնում էին իր կարապետին, նմանեցնում էին իր ծառա մարգարեներին, բայց ճշմարտության բուն
ակունքը չեր հայտնվում։ Այսինքն ժողովուրդը ճիշտ չէր պատկերացնում ամբողջությամբ, թե ով է Հիսուս։ Հիսուս նրանց ասաց, այսինքն իր աշակերտներին. Իսկ դուք իմ մասին ինչ եք ասում։ Ով եմ ես։ Սիմոն Պետրոսը պատասխանեց եւ ասաց. Դու ես Քրիստոսը կենդանի Աստու որդին։ Ահա ճշմարտության բացահայտումն ու հնչումը։ Ահա գերազանց պատկերացում եւ գերազանց հայտարարություն եւ ճշմարիտ ներկայացում Տեր Հիսուս Քրիստոսի ով լինելու վերաբերյալ։ Հիսուս պատասխանեց եւ նրան ասաց. Երանի է քեզ Սիմոն Հովնանի որդի, որովհետեւ մարմինը եւ արյունը չէ որ հայտնեց քեզ, այլ իմ Հայրը, որ երկնքում է։ Եվ ես քեզ ասում եմ, դու վեմ ես, եւ այդ վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին։ Ուրեմն Տեր Հիսուս իր եկեղեցին էր շինում երկրի վրա։ Եվ իբրև հիմք, վեմ, ժայռ ընտրվում էր Պետրոս առաքյալի դավանությունը, որը հայրն էր հայտնել Սիմոնին։ Եվ ոչ թե մարմին ու արյունը, սա շատ կարևոր է։ Որտեղ մարմին ու արյունը, թերևս ամեն մարդ մարմնից ու արյունից բաղկացած լինելով ունի տրամաբանություն։ Եվ ամեն մարդ կարող է փնտրել եւ ինչ որ տրամաբանական հնարքներով, գիտակցությունով հասնելու ինչ որ տրամաբանական ճշմարտության, բայց Տեր Հիսուսին կենդանի Աստու որդի հասնելու համար տրամաբանությունը բավական չէ։ Դրա համար Տեր ասեց, ոչ թե մարմին ու արյունը քեզ հայտնեց, այլ իմ Հայրը հայտնեց, որ երկնքում է։ Եվ երանի քեզ, դու վեմ ես, եւ քո վրա պիտի կառուցեմ իմ եկեղեցին։ Անշուշտ առաքյալ իրեն շատ լավ զգաց, ցանկացած մի մարդու, որ այսպիսի աստվածային խոսքեր ուղղվեին, ցանկացած մի մարդ, որ արժան կլներ այսպիսի ճշմարտություն կրելու, ճշմարտությունը փոխանցելու եւ ճշմարիտ այսպիսի գովեստի արժանանալու, երանելի էր դրա համար Հիսուս ասաց. Երանեի քեզ, Պետրոս, որտեւ Հայրը քո միջոցով հայտնեց բուն ճշմարտությունը իմ մասին, թե ով եմ ես։ Տեսեք, այստեղ առաքյալների պատկերացման մեջ արդեն մեծ ոգևորություն կա, եւ կար եւ կա, եւ ավելանում է այդ ոգևորությունը, որտեղ տեսնում է, որ Հիսուս եկեղեցին է սարքում, եւ եկեղեցին պիտի շինեմ այս վեմի վրա։ Եվ դժողքի դռներ այն չպիտի հաղթարեն։ Եվ քեզ պիտի տամ երկնքի արքայության բանալիները, եւ ինչ որ մի անգամ կապես երկրի վրա, կապված պիտի լինի երկնքում։ Եվ ինչ որ արցակես երկրի վրա, արցակված պիտի լինի երկնքում։ Այն ժամանակ խստի պատվիրեց աշակերտներին, որ ոչ ոքի չասեն, թե ինքն է Քրիստոսը։ Թաքուն էր այս տեղեկությունը եւ թաքուն էլ մնաց, որտեւ առաքյալները գիտեին, մյուսները չգիտեին։ Եվ առաքյալները հայտնեցին երանության արժանացան, եւ առաքյալներին պատվիրեց, որ ոչ ոքի չասեք, որ ես եմ Քրիստոսը։ Սա շատ հետաքրքիր զգուշացում էր առաքյալներին։ Դրանից հետո Հիսուսը սկսեց հստակորեն հայտնել աշխարհին, թե պետք է որ ինքը Երուսաղեմ գնա, բազում չարչարանքներ կրի եւ անարգվի քահանապետներից, օրենսգետներից, ժողովրդի ծերերից, սպանվի եւ երրորդ օրը հարություն առնի։ Եվ Պետրոսը նրան մի կողմ տանելով սկսեց վիճել նրա հետ։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, տեսեք Պետրոսի երկու իրավիճակի մեջ հայտնվելը։ Նախ երանի քեզ Պետրոս, Հայրը քո միջոցով խոսեց, եւ հիմա Պետրոսի տրամաբանությունը չի համապատասխանում Հիսուսի առաքելության շարունակության տեղեկությունը։ Պետրոսը այն առաքյալն էր, որ ճշմարտությունը փոխանցեց։ Դու ես Քրիստոս կենդանի Աստու որդին։
Մտածելով որ թակավոր պիտի լինի Քրիստոսը Մեսիան բնականաբար եւ հիմա ինչ է խոսում Հիսուս մահվան չարչարանքների տառապանքների մատնության ինչ է խոսում չհամապատասխանեց իր տրամաբանությանը Ես անցյալ օրը համացանցում մի վերլուծություն կարդացի որտեղ Եսպես պախարանքով ներկայացված էր 4-րդ դարի 5-րդ դարի մեր այն բանաձևը մեծն Ղևոնդ երեցի կողմից ասված մահ իմացյալ անմահություն է եւ այնպես փիլիսոփայական այսպես հղկված ձևակերպմամբ էր այդ խոսքը որ ինչ են մենք մահվան մասին ենք քարոզում թող մնար 5-րդ դարում այս բանաձևը Ես ուզում եմ կյանքով ապրեմ, ամենտեղ կյանք առաջ տամ, կյանքով ապրեմ։ Գիտեք, որ մի պահ կարդայիք այդ հոդվածը, այդպես այտենց կտպավորվեիք, թե ինչ կյանքով լեցուն մարդ է կամ ինչ ճիշտ բաներ է ասում։ Գիտեք, այդ տեսակ ոգևորված մի երիտասարդի, ասում եմ երիտասարդ, որովհետև Այս տեսակետից մեծերը շատ փորձառություն ունեն։ Երիտասարդներին կարելի է պատրել սրանով։ Այս տեսակ ոգևորությամբ լցված երիտասարդի ոգևորությունը կդիմանա մինչև առաջին մահվան հարվածը։ Հենց որ մարդը կհայտնվի մահվան իրականության դեմ հանդիման, մի հարազատի մահվան, մի փորձանքի, մի հիվանդության, մի նեղության, դժվարության ու տառապանքի, ապա այսպիսի փուչ ոգևորությունը առանց հիմքի, ասու վրա հենված առանց հիմքի, անմիջապես հոդս կցնդի եւ մարդը իրեն կկորցնի այս խառնաշփոթ աշխարհում եւ փոխարենը Այդպես իր ոգևորությամբ կյանքով այսպես մահվան գործերի շղթակը սկսվի իր մոտ հարբեցողության թմրամոլության եւ չգիտեմ ինչ-ինչ վհատության ու ամեն տեսակի մահվան գործերի շղթա դրա համար սիրելի ավատացյալ ժողովուրդ ճիշտ չէ այն մարդը ով ինքն իրեն ստիպում է մահվան մասին ընդհանրապես չմտածել Եմ միայն կյանք կյանք ասելու եսպես գնալ գնալ մի դատարկ անհիմնավոր ոգևորությամբ եւ այսպիսի ճամփան շատ կարճ է եւ այսպիսի ճամփան հիասթափության մեծ նախերգանք է մեծ հիասթափության նախերգանք դրա համար Տեր Հիսուս իր առաքյալներին պարզ բացատրում է ոգևորված եք Ապրեք, որ ոգևորված եք։ Գիտեք, ով եմ ես, ապրեք, որ գիտեք, ով եմ ես։ Բայց հիշեք, պիտի մատնվեմ, պիտի տանջվեմ, պիտի մահվան դատապարտվեմ, երրորդ օրը պիտի հարություն առնեմ։ Երանիք ես, Պետրոս, գիտես, որ Քրիստոսն է հետդ խոսացողը, Քրիստոսից մնացածն էլ սովորի։ Քո տրամաբանությանը չի համապատասխանում ոչինչ։ Դու ամեն բան չգիտես, դու մարդ ես, պարս։ Քո դեմ խոսում է Քրիստոս օրնյալ ասու որդին, եւ դու սովոր իրենից։ Բայց գիտեք մեր Պետրոսը ինչ արեց, Հիսուսին մի կողմ տարավ եւ վիճեց հետը։ Այսինքն ոնց վիճեց։ Մի գուցե համաձայն չլներ տիրոջ կարծիքի հետ, բայց ինչպես կարելի էր Հիսուսի հետ վիճել, բայց վիճեց։ Որտեւ ամենասիրելի աշակերտներից մեկն էր, ամենավստահելի աշակերտներից մեկն էր։ Եվ նա ուներ այդպիսի ավանդ։ Եվ ինքը գործածեց այդ ավանդը, եւ սկսեց վիճել, մտածելով, որ ինքը լավ բաներ է ասում Հիսուսին։ Հիսուս լավ բան ասեց մի քանի օր առաջ կամ մի որոշ ժամանակ առաջ։ Հիմա այս ոնց եղավ, թե տանջանք, անարգանք, մահ Ես ինչերի մասին է խոսում Տերը։
Սիրելի հավատացյալ ժողովուրդ, մենք ամեն օր շամերգության ժամանակ աղոթում ենք. Քեզ դիարընդհանձն Եղիցուկ. Սարկավագը քարոզում է. Զանձինս մեր եւս միմյանս դիարն Աստծո հանձն առ Աստծուկ. Մեր անձերն ու միմյանց անձերը Աստուն հանձնենք. Մենք էլ աղոթում ենք. Քեզ տիրոջդ ենք հանձնվում. Ուրեմն տիրոջը հանձնված մարդը պետք չի որ իր տրամաբանական հակասությունը երբ որ կլինի աստվածային կամքի առաջ պետք չի որ վիճի տիրոջ հետ պետրոսը չէր կարող վիճել հիսուսի հետ որտեվ հիսուս հայտնում էր հավիտենական ճշմարտություններ քիչ հետո պետրոսը կտեսնի թե այդ ճշմարտությունները որտեղ է քննարկվում իսկ Հիսու իսկ Պետրոսը ընդամենը իր փոքրիկ մարդկային տրամաբանությամբ փորձում էր այսպես հասկանալ, թե ինչի մասին է ասում Հիսուս, երբ որ այսպես կյանքի ու գեղեցիկ ամեն ինչի մեջ մահվան մասին էր խոսում։ Պաստորը։ Հիմա տեսեք շարունակությունը, շատ կարևոր է։ Եվ 6 օր հետո Հիսուս իր հետ վերցեց Պետրոսին, Հակոբոսին եւ նրա եղբորը Հովանեսին, եւ նրանց հանեց առանձին մի բարձր լեռ, եւ նրանց առաջ պայծառակերպվեց։ Եւ նրա դեմքը փայլեց ինչպես սարեգակը, եւ նրա զգեստները դարձան սպիտակ ինչպես լույսը։ Կյանքը հոսեց, կյանքը շողարցակեց։ Կյանքը իր բուն բնույթի մեջ հայտնվեց։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Պետրոս, Հակոբոս, Հովանես երեք առաքյալ ականատես են լինում մի հրաշալի դեպքի, ուրիշները արժան չեն լինում փաստորեն այս դեպքին ականատես լինելու։ Եվ Պետրոսը որ վիճել էր Հիսուսի հետ եւ Հիսուս հանդիմանել էր նրան ասել էր ետևս գնաս սատանա որտեղ դու մարդկանցն ես խոսում ոչ թե Աստծուն հանդիմանել էր Պետրոսին հիմա Պետրոսը տեսնում է լեռան գլխին Հիսուսին դեմքը շողարցակելիս տեսնում է որ Մովսեսն է հայտնվել Մովսես ամբողջ օրենքների գլխավոր մարգարեն էր Աստված հենց Մովսեսի միջոցով օրենքները հայտնեց, 10 պատվիրանները Մովսեսի միջոցով տվեց։ Մովսեսին ճանաչում եւ նրա սրբության առաջ խոնարհվում էին։ Իրենից հետո բոլոր սերունդները, մինչեւ Հիսուս 1500 տարի մոտավորապես։ Գիտեք ով էր Մովսեսը, որ հայտնվել էր։ Եղիան, թագավորն էր վախենում Եղիայից, Ակաբ թագավորը։ Երբ որ տեսավ Եղիային, Ահաբեկված, որտեւ 3.5 տարի անձրև չէր եկել։ Եվ Եղիան ճակատին հանդիմանեց թագավորին, քո եւ քո հորտան մեղքերի պատճառով է այս վիճակը, ասես արքային։ Եվ Եղիան կատարելա տիպ մարգարեներ եւ հայտնվել էր Թաբոր լեռան գլխին, եւ Պետրոսը տեսնում էր։ Եվ ինչ էին խոսում Պետրոսը, ինչ էին խոսում Հիսուս, Մովսես, Եվ Եղիա Ղուկաս ավետարանիչը մեզ տեղեկացնում է խոսում էին նրա վախճանի մասին որտեղի պիտի ունենար Երուսաղեմ Հիսուսի մահվան հանգամանքներն էին քննարկում այսպիսի մի երկինք ու երկիր խառնված ժողովի մեջ օրենք մարգարեներն ու ավետարանը հանդիպել էին եւ քննարկվում էր Հիսուսի վախճանի դեպքերը որ Երուսաղեմի մեջ պիտի տեղի ունենար։ Պետրոս, հիմա տեսար ինչեր էր քեզ տեղեկացնում Հիսուս։ Հիմա տեսար, որ քո փոքրիկ տրամաբանությամբ երբեք չես կարող աստվածային հավիտենական խորհուրդների մեջ մազ անգամ փոխել, որտեվ աստված ոչ ոքի կարող չէ, որ իրեն խորհուրդ տան։ Աստված ինքն է խորհուրդ տալիս ամբողջ տիեզերքին։ Դրա համար հավիտենական Աստված ծրագրեց, իրագործեց փրկությունը,
Եվ փրկության լույսն ու հույսը տվեց մարդկությանը, եւ ահեղ դատաստանին կեզրափակի այս ամեն բանը, եւ իր փրկված զավակներին, ովքեր ահեղ դատաստանից կփրկվեն, անմահության ու հավիտենական կյանքի ու լույսի կարժանացնի. Այս պայծառակերպության այս երանելի տեսությունը մեկն էր այդ փոքրիկ դրվագներից, որով մարդը Աստծուն էր տեսնում իր բուն պայծառ եւ լուսավոր բնույթի մեջ. Դրա համար սիրելի հավատացյալ ժողովուրդ, մենք էլ այսօր շտապել ենք Սուրբ Պատարագ մատուցելու եւ տոնակատարելու մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշալի պայծառակերպության այս տոնը. Ես մաղթում եմ, որ մեր սրտերի մեջ բնակվող Հիսուս թող այսօր պայծառակերպի մեր սրտերում թափոր լեռան գլխի, այսինքն ամենաբարձր տեղը, թող մեր սրտերում բնակվող Հիսուս իր լույսով ողողի մեր կյանքն ու կենցաղը, թող այսօր խաղաղությամբ լցնի ձեր հոգին, սիրտը, միտքը, հանգեցնի ձեզ, բազում տքնություններից ազատի, բազում մտավախություններից ազատի, եւ քաղցրությամբ, բարությամբ, արիությամբ, օրհնությամբ լցնի բոլորիս միտքը, սիրտը, կյանքն ու կենցաղը. Շնորհավորում եմ բոլորիս տերունական այս Սուրբ տոնը, պայծառակերպության տոնը. Շնորհ սեր եւ խաղություն ձեզ ընդամենեսյանդ. Ամեն.